Այսօր իսկապես պատմական է, այսօր տեղի ունեցավ Հայրուսական համալսարանում ֆիզիկական դաստիարակություն և սպորտ մասնագիտության առաջին մասնագիտական քննությունը, որը որ նախաձեռնվել էր դեռ շատ տարիներ առաջ, բայց այսօրվա մեր համալսարանի ղեկավարության շնորհիվ մենք ունեցանք այդ ծրագիրը, և այսօր մենք ընդունեցինք առաջի մեր դիմորդներին, որոնք որ հանձնեցին ընդհանուր ֆիզպատրաստություն մասնագիտության փաստորեն առարկան։ Իսկապես պատմական է, և այսօր ես շնորհավորեցի այսօրվա մեր դիմորդներին, որ նրանք իրենց ամբողջ կյանքում քիշեն և կպարծենան, որ իրենք առաջի ուսանողներն են լինելու մեր համալսարանի, և համոզված եմ ուղղակի կանցնեն տարիներ մեր ինստիտուտը ֆիզ դաստիարակության և սպորտի ինստիտուտը կդառնա հզոր, կդառնա ուժեղ, կդառնա մեծ, և իրենք իսկապես քիշեն, որ իրենք առաջիններն են եղել, որ դիմորդ են եղել, և այս հիասքանչ համալսարանում ուսանող են դարձել։ Այնպես որ կարծում եմ, մեր այս մարզական բազայի առկայության դեպքում նրանք ոչ միայն կավելացնեն իրենց մարզական գիտելիքները, իրենց մասնագիտական գիտելիքները, այլ նաև առողջ ապրելակերպը կտարվի մինչև վերջ, որպեսզի մեր ուսանողները կարողանան լավագույնս լինեն իրենց ուսանողները։ Մեր ծրագիրը, մեր կրթությունը լինելու է մանկավարժություն հիմնականում, սպորտի մանկավարժություն, որտեղ մենք պատրաստելու ենք ֆիզկուլտուրայի դասատուներ, սակայն երկրորդ կուրսից սկսած մեր ուսանողների ցանկությամբ կարող են լրացուցիչ ուսուցում վերցնել և պատրաստվել արդեն մասնագիտություններով, այսինքն կարող են մարզիչի որակավորում ձեռք բերել և դիպլոմ ունենան, սերտիֆիկատ ունենան մարզիչ մանկավարժի, դա շատ կարևոր է, այսինքն տալիս ենք այն կրթությունը, որը որ պետք է մեր ասպարեզում զբաղվող, սպորտի ասպարեզում զբաղվող յուրականչուր ուսանողի։ Առավելություն կա նաև մենք ունենք պայմանագիր Սոչիի Օլիմպիական ակադեմիայի հետ, որ մեր ավարտելուց հետո, փաստորեն մագիստրատուրան ավարտելուց հետո, մենք կարող ենք համագործակցում ենք Սոչիի Օլիմպիական ակադեմիայի հետ, և մեր ուսանողները կարող են իրենց ուսումը շարունակել նաև արտերկրում, միջազգային, մեծ և գերազանց կրթություն ձեռք բերեն։ Սա իսկապես շատ մեծ հնարավորություն է սպորտի աշխարհում, քանի որ ես ինքս ուղղակի աշխատելով տարբեր տարիներում զգացել եմ, որ մենք սպորտի ոլորտում մենեջերի, ղեկավարի, կազմակերպիչի մեծ կարիք ունենք, իսկ այսօր Հայրուսական համալսարանը իրեն այս հենց երկար ճանապարհով կպատրաստի լավագույնս մասնագետների, որոնք որ կկարողանան ղեկավարել իրենց ոլորտները և ուրեմն կարողանան ձեռք բերել գերազանց և գեղեցիկ կրթություն։